կմիանան մեզ, կմիանան գեղեցի եւ ուզում եմ ողջունել նաեւ օգտվելով առիթից մեր Facebook-յան էջի բոլոր հետևորդներին մենք արդեն 5000-ից ավել հետևորդներ ունենք եւ ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել մեր էջում իրենց մեծ մասնակցությունը եւ ակտիվ մասնակցությունը բերելու համար իրականում շնորհակալ եմ Facebook-յան մեր էջի ադմինիստրացիան հատուկ շնորհակալություն է հայտնում բոլոր նրանց, ովքեր իրենց ակտիվ մասնակցությունն են ցուցաբերում մեր էջի տարածման հարցում։ Գիտեք, մենք անգամ չենք հասցրել որևէ մեկին խնդրել, աջակցություն խնդրել, որ մեկը տարածի մեր էջը կամ ինչ-որ մեկը օգնի մեզի այդ հարցում, բայց բավականին ժողովուրդ կա, բավականին հետևորդներ կան, որոնք ակտիվորեն թողնում են իրենց հավանությունները, ուրեմն կիսում են եւ ինչ որ մեկի հետ կիսում են տեղադրված նյութերը, թողնում են իրանց շատ գեղեցիկ եւ կառուցողական մեկնաբանությունները, որի համար մենք անչափ շնորհակալ ենք, շատ օրհնված ենք։ Հույս ունեմ, որ դուք նույնպես միացել եք մեր այսօրվա ուրեմն on-line ծառայությանը, եթե ոչ կմիանաք հետո եւ տեղադրված տեսանյութը կարող եք դիտել։ Եվ այսպեսով, եթե բոլորդ արդեն հավաքվել եք, կարող ենք սկսել եւ շատ ճիշտ կլինի եկեք մի կարճ աղոթքով գոհության սկսենք այսօրվա մեր ծառայությունը։ Լավ, սիրելի եղբայրներ եւ քույրեր եւ բոլոր նրանք, ովքեր միացել են ինձ, կուզեմ, որ ինձ հետ միասին գանք աղոթքով Տիրոջ առաջ։ Լավ, հալելույա, երկնային Հայր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով քո առջև ենք եկել այսօր կրկին անգամ Տեր, անկախ ամեն իրավիճակներից Տեր, ինչ ձայներ կան քաղաքում, ինչ աղաղակներ կան, ինչ վախ կա, ինչ սպասելիքներ կա Տեր, մենք հավատում ենք Աստծո խոսքին, մենք հավատում ենք կենթանի Աստծուն, մեր աչքերը հառած են դեպի քեզ Տեր Հիսուս, հալելույա, փառք քեզ Տեր, մենք շնորհակալ ենք, որ այս դժվար ժամանակների մեջ, երբ ամբողջ երկիր մոլորակը Տեր աղտոտված է, այս համաճարակը տարածված է, չկա մի երկրամաս, որ այս համաճարակը տարածված չլինի, բայց մենք շնորհակալ ենք, ինչպես Եգիպտոսում հրյա ժողովրդին Տեր, ապահով պահեցիր Գեսեմի մեջ Տեր, որ որևէ մի հատ պատուհաս, որևէ մի համաճարակ, որևէ մի վարակ, որևէ մի բացիլ չհասավ քո ժողովրդին Տեր, այնպես էլ այսօր, այս ժամանակների մեջ, անկախ նրանից, որ այդ պատմությունից անցել է հազարավոր տարիներ, բայց պատմությունը կրկնվում է Տեր, նույնպես մեզ, քո Գեսեմում Տեր, քո խոսքի մեջ քո ժողովրդին քո տանը պահում ես ապահով Տեր, քո փետուրների տակ Տեր, արդարության արեգակ, հալելույա, քո փետուրներից Տեր, գալիս է մեզ բժշկություն, պաշտպանություն, եւ մենք մեր աչքերը Դավթի պես ասած հառած ենք դեպի երկինք, որտեղից կգա մեր օգնությունը, իսկ մեր օգնությունը վերից է, Տիրոջից է, փառք ես Տեր, մենք այս երեկո եկել ենք ասելու, որ գոհանում ենք քեզանից մինչև այսօրը, այս պահը, այս ժամը մեզ հասցնելու համար, մենք շնորհակալ ենք եկեղեցու բոլոր անդամների ապահովության եւ պաշտպանության համար, շնորհակալ ենք, որ մեր մեջ վնասված մարդ չկա, շնորհակալ ենք, որ բոլորը Տեր իրենց ընտանիքներով ապահով սպասում են մինչև այն օրը, երբ ազատ կարձակվենք, մենք շնորհակալ ենք քեզանից, մեզ համբերությամբ օծելու համար Տեր, մեզ խաղաղություն տալու համար Տեր, մեր հավատքը շտկելու եւ մեր հավատքը սնելու քո կենթանի խոսքով, այս երեկո կխնդրեմ Տեր, այն խոսքը, որով ես ուզում եմ բաժնակից լինել քո ժողովրդի հետ, այդ խոսքին հպվի նաեւ քո հոգին Տեր, Դավիթն ասաց Տերը մի անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի, լսեց ֆիզիկական լսելիքներով եւ լսեց հոգու լսելիքներով Տեր, այդ իսկ պատճառով խնդրում եմ, որպեսզի քո հոգին այսօր յուրաքանչյուր մեկին ով միացել է այս ծառայությանը Տեր, կարողանա այս խոսքը որպես կենթանի հատնտիր առողջ սերմ իրանց սրտի մեջ որպես հողի Տեր, ցանի տնկի Տեր, որ տա պտուղ Տեր, իրանց հավատքի պտուղը տա Տեր, հալելույա, փառք ես Տեր, այն խոսքի համար Տեր, որ այսօր ունենք Տեր, այն խոսքի համար, որ որպես հաց այսօր կարող ենք Տեր բաժնեկցել բոլորի հետ Տեր, շնորհակալ ենք Աստվածաշնչի հզոր այս գրքի, հզոր այս մատյանի համար Տեր, որ այս օրերին եւ ամեն ժամանակներում Տեր ունի մեզ տալու մխիթարության խոսք, քաջալերանքի խոսք Տեր, զորացնում, առաջնորդումը, որովհետեւ մենք
ժողովուրդն ենք այն, որոնք համարվում են խոսմունքի որդիներ, որովհետև մենք ուխտի որդիներ ենք, Տեր, խոսմունքի որդիներ։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր, քո փառավոր եւ ապահով ձեռքը մեր եւ մեր երեխաների ու մեր ընտանիքների եկեղեցու վրա, քաղաքի վրա զգալու համար։ Փառք քեզ, Տեր, ողջ պատիվը լինի Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն եւ բոլորն ասացին ամեն։ Շատ լավ։ Վստահ եմ, որ ձեզ բոլորիդ հետաքրքրում է այսօր ինչ թեմայի շուրջ ենք խոսելու։ Գիտեք, նոր նստած մտածում էի, որ եկեղեցում ամեն կիրակի լսում էիք դուք պատգամ, բայց հիմա այնպես դարձավ, որ լսում եք արդեն շաբաթը 2 անգամ պատգամ։ Բոլոր նրանք, ովքեր դժվարանում էին գային եկեղեցի, հիմա բոլորը մասնակցում են on-line ծառայությանը։ Տեսնում եք, որ ամեն մի շքանշան ունի նաև մյուս կողմը։ Եվ ես այսօր հենց հատուկ դրա մասին եմ ուզում խոսամ։ Իհարկե, պատգամը թեման, որի մասին ուզում եմ ձեզ հետ խոսել, վերնագրել եմ այսպես՝ վաղ թե պտուղ։ Իրականում այսօր բոլորը վախի մեջ են։ Այսօր բոլորին արդեն էլ չի զարմացնում տեղի ունեցած այս խառնաշփոթը, իրավիճակը, համաճարակը, մեկ դիմակ հակնել, հիմա էլ ստիպում են մարդկանց 2 դիմակով, կարծում եմ մինչև համաճարակի վերջը կստիպեն նաև 3-րդ դիմակը հակնել, դե ասում են երրորդությունը լավ է, երևի այդ 3-րդ դիմակը հակնեն, չեմ կարողանում հասկանամ ինչպես եղավ, որ առաջին դիմակը չօգնեց, հիմա երկրորդ, ասում են առաջինից կորոնավիրուսը կարող է թափանցել, հակեք երկրորդը, մի շաբաթ անպայման կասեն հակեք երրորդը եւ այսպես, եւ աշխարհը բռնված է, որ ասեն հակեք 13 հատ երևի հակնելու են, կհավատաք, անշուշտ հավատացեք, որ անպայման կհակնեն, բայց հիմա ես ուզում եմ հարց տամ մեզ, Աստծո ժողովրդին, հիմա մենք էլ գնանք այս վախերի հետևից, հիմա մենք էլ մեկ դիմակի փոխարեն, ես ընդհանրապես հələ դիմակ չեմ դրել, հələ դիմակ չի կպել իմ դեմքին եւ ոչ էլ իմ ձեռքերին, գիտեք ինչի, որովհետեւ ես հիշում եք, առաջի ծառայությանը հենց ասեցի, որովհետեւ ես հավատում եմ, ինչպես Աստծո խոսքում գրված է, որ կյանքի եւ հոգու օրենքը Հիսուս Քրիստոսով ապրում է իմ ներսում, եթե մի մարդ հավատում է, որ կյանքի եւ հոգու օրենքը ապրում է իր ներսում, ինչպես կարող է վախենալ մահվան եւ մեղքի օրենքից, այդպես չէ, վստահ եմ, որ համաձայն եք ինձ հետ, սակայն տեսնում ենք վախը գնալով ժողովրդի շատանում է եւ ես մտածում եմ, իսկ ինչ են մտածում Աստծո ժողովուրդը, միթե Աստծո ժողովուրդն է, ինչպես էս ամբողջը, ինչպես ամբողջ աշխարհը վախի մեջ բռնկված է, բավական չի, որ մարդիկ վախենում են, որ կհիվանդանան, կվարակվեն, մեկ ուրիշ վախ էլ բոլորին անխտիր հետապնդում է, իսկ ինչ է լինելու հետո։ Վստահ եմ, որ այս հարցը տվել եք, վստահ եմ, որ լսել եք շատ անգամ շատ տեղերում, որ այս հարցը տվել են, բա ինչ է լինելու հետո, բնականաբար տրամաբանական շատ հարց է, ինչ է լինելու հետո, սակայն ես ուզում եմ ասել, որ Աստվածաշունչը այն գիրքը չէ, որ չունի պատասխան, հենց այն քո հարցին, թե ինչ է լինելու հետո։ Պարզ է, այդ այս պատճառով, ուրեմն ուզում եմ, որ դու հիմա վերցնես քո սուրբ գիրքը, պատրաստվես, որովհետև մենք լավ մի հատ տեղ ենք կարդալու, մի լավ տեղ ենք գնալու Աստծո խոսքի մեջ, որը քո հոգևոր շինության համար շատ անհրաժեշտ, շատ պիտանի քար է լինելու։ Ուրեմն միակ բանը, որ իմ համար շատ ցավալի է, ասել եմ ու կշարունակեմ ասել, դա այն էր, որ եկեղեցիները փակվեցին։ Ես օրեր առաջ մտածում էի, կրկին անգամ սրա վերաբերյալ, մտածում էի եւ հույս ունեի, որ միգուցե Զատկի տոնի կապակցությամբ թույլատրվի, որ եկեղեցիները բացվեն, որովհետև կարծում եմ, որ մի բան, որ ճիշտ կարելի էր անել, դա եկեղեցիներին ազատ արձակելն էր, որպեսզի Զատկի տոնին երկրպագությունը, կենթանի, փառաբանությունը, աղաղակները, սուրբերի աղոթքը բարձրանար առ Աստված, բայց ինչևից է։ Հարցնում եմ Տիրոջը, Տեր, լավ, Զատկի տոնը մոտենում է։ Սրա նմանատիպ պատմություն կա արդյոք Աստվածաշնչում, որ կրկին երբ Զատկի տոնն էր ու ժողովուրդը փակված էր տներում։ Իհարկե, երբ եք տեսել, որ Աստվածաշունչը չունենա պատասխան մեր բոլոր հարցերին։ Եվ գիտեք, բնականաբար այս օրերին ամենալավ, ամենաանհրաժեշտ, ավելի ճիշտ ասեմ, ամենաանհրաժեշտ կարդալու, ուսումնասիրելու, սերտելու ավելի շատ լավ համարներ են Ելից 3-րդ գլուխ մինչև 12-ը, Զատկի տոները, երբ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսից, ինչու Զատիկ տեղի ունեցավ, ինչ է նշանակում Զատիկ, իմիջիայլոց Զատիկի ծառայությունը, որը տեղի կունենա մեզ մոտ Կիրակի օրը ժամը 12:30 ցերեկը, ես այդ ժամանակ արդեն շատ ավելի խորը կխոսեմ Զատկի մասին, դրա համար թույլ տվեք այսօր շատ չկանգնել
փակվել հենց զատիկ բառի վրա, նշանակության վրա, ինչ տեղ ունեցավ, այդ մասին խոսենք ընդամենը մի 2 օր հետո։ Բայց երբ ես կարդում էի Ելից գլուխը, Ելից գիրքը ներողություն, Ելից գրքի 3-րդ գլխում ես մի բան տեսա, որ ուզում եմ անպայման կիսվեմ ձեզ հետ։ Գիտեք, խնդիրը կայանում էր նրանում, որ ես ասացի, հարց տվեցի Տիրոջը, եղել է այնպիսի ժամանակներ, կարծես թե ինչքանով մենք ենք հիշում մեր ապրած ժամանակների մեջ, պատմությունից որքանով տեղեկացված ենք, չի գրանցվել նման դեպք, որ ամբողջ աշխարհով մեկ փակեն եկեղեցիները։ Այնպիսի տպավորություն է, որ մի մարդ իր տնից գնացել է եւ դուռը փակել է ու բանալիները դրել գրպանը։ Աշխարհի դուռը փակել են, աշխարհի բոլոր դռները փակված են, հա։ Դրա հետ միասին նաեւ փակված են եկեղեցու դռները։ Իրականում կրկնում եմ, սա եղել ու կմնա իմ համար շատ ցավ, որ մեծ ցավ, որ եկեղեցիները այս օրերին չեն ծառայում, բայց ինչևից է, ձեզ լավ բան ունեմ ասելու։ Հիմա սա լավ է թե վատ է։ Հիմա սա վատ կանրադառնա անգամ փակվելը, թե կարող է ինչ-որտեղ լավ անդրադառնա։ Ուզում եմ, որ դու հիշես, որ այսօրվա մեր պատգամի վերնագիրն է վախ թե պտուղ։ Խնդիր, որը այսօր կորոնավիրուսի տարածվելուց հետո ամենաշատն է անհանգստացնում բոլորին։ Բայց մինչև շատ ավելի խորը կնայենք այդ մասերը, եկեք ինձ հետ միասին բացեք Ելից 3-րդ գլուխ, Ելից գիրքը բացենք եւ Ելից գրքի 3-րդ գլխում 6-րդ խոսքից մինչև 10-ը տեսնենք։ Արդյոք նմանատիպ պատմություն շատ կարևոր է որ տեսնենք, սենց պատմություն ընդհանրապես երբևիցե եղել է թե ոչ։ Եկեղեցին փակված մնա, Աստծո ժողովուրդը փակված մնա տանը եւ դռների մոտ է զատիկը։ Եվ այսպիսով 6-րդ խոսքից կարդանք։ Նաև ասեց, այսինքն դրանից առաջ մի հատ խոսակցություն էր եղել Աստծո եւ Մովսեսի միջև, եւ այդ խոսակցությունը շարունակվում է, գրված է, նաև մի բան էլ ավելացրեց ասմատերը, ասեց. Ես եմ քո հոր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը եւ Հակոբի Աստվածը։ Եվ Մովսեսը իր երեսը ծածկեց, որովհետեւ վախեցավ Աստծուն մտիկ տալուց, եւ Եհովան ասաց նրան. Իրավի տեսա իմ ժողովրդի չարչարանքը, որ Եգիպտոսումն է, եւ գործավարների պատճառով, այսինքն նրանք ովքեր վերցրել էին իմ ժողովրդին աշխատանքի, եւ աշխատացնում էին իմ ժողովրդին այդ գործավարների, ուրեմն տեսա իմ ժողովրդի չարչարանքը, գործավարների պատճառով նրանց աղաղակը լսեցի, որովհետև նրանց նեղությունները իմացա, ուշադրություն դարձրեք, նայեք ինչ ասում, եւ իջա նրանց եգիպտացիների ձեռքից ազատելու եւ նրանց այն երկրիցը մեկ լավ ու լայնարձակ երկիր, մի կաթ ու մեղր բխող երկիր, քանանացիների, քետացիների, ամորացիների, փերեզացիների եւ խևացիների ու եբուսացիների տեղը հանելու։ Եվ ահա հիմա Իսրայելի որդիների աղաղակը ինձ մոտ է հասել եւ տեսա էլ այն հարստահարությունը, որ եգիպտացիները անում են նրանց վրա, ուստի եկ հիմա քեզ փարավոնի մոտ ուղարկեմ եւ հանիր իմ ժողովրդին Իսրայելի եւ հանիր իմ ժողովուրդը Իսրայելի որդիքը Եգիպտ, այսինքն իմ ժողովրդին Իսրայելի որդիներին, ուրեմն հանիր այս գերության տնից, հանիր Եգիպտոսից։ Գիտեք, եկեք մի փոքր ուշադիր այս պատմությանը նայենք, ինչ էր տեղի ունեցել։ Գիտեք, եթե դու պատմությունը չիմանաս, այն կկրկնվի քո կյանքում։ Լավ է որ իմանանք եւ դրանից դասեր քաղենք եւ դրանից շատ պիտանի բաներ վերցնենք, ինչը որ այսօր դու կվերցնես էլ։ Տեսեք, 10 պատուհասներն էր Աստված ուղարկել Եգիպտոսի մեջ, որովհետեւ փարավոնը չէր թույլ տալ իր ժողովրդին, Աստծո ժողովրդին դուրս գալու, Աստված ստիպված էր պատուհասներ ուղարկել, պատիժ ուղարկել Եգիպտոսի մեջ, որպեսզի վախ բերեր, հա, եգիպտական կառավարությանը, եգիպտական փարավոնին, որ բաց թողեր իր ժողովրդին։ Սակայն մենք տեսնում ենք, որ փարավոնի սիրտը կարծրացած էր եւ բաց չէր թողում եւ Աստված մի այսպիսի բան կազմակերպեց, հենց այդտեղից էլ սկսվեց առաջին զատիկը, երբ ասաց ժողովրդին մտեք ձեր տները, փակեք ձեր դռները, փաստորեն, այսպես ասենք, զատիկ էր տեղի ունենում, բայց ժողովուրդը տանն էր, փակված էր իրենց դռներում, դռների ետևում էին, բայց զատիկը տեղի ունեցավ, ուրեմն երկորից զատիկ է տեղի ունենալու եւ Աստծո ժողովուրդը կրկին փակված է։
Եվ այդ ժամանակներում, ինչպես Մովսեսի ժամանակներում, պատուհասներ կային, շնաճանջեր էին բաց թողած, հազար ու մի տեսակի խնդիրներ կային, հիվանդություններ, ուրեմն ջուր գետերը արյուն էին դարձել, ուրեմն շնաճանջեր կային, ծաղրիդներ կային, մարախներ եւ այլն հարձակվել էին։ Ես մեր առաջին on-line ծառայության ժամանակ հիշում եք, երբ վիճակագրական տվյալներ բերեցի, արդյոք այսպիսի համաճարակներ աշխարհում երբևիցե եղել են, որ ամբողջ գլոբալ համաշխարհային համաճարակներ են կոչվել, որից մեկն էր բուբոնիկ վարակը, հիշում եք, որը 1918 թվականին տարել էր 100 միլիոն մարդու կյանք, սա կրկնում եմ բոլոր նրանց համար, ովքեր մեզ այսօր առաջին անգամ են միացել եւ այդ ծառայությանը ներկա չեն եղել, հիշելու կարգով ուզում եմ ձեզ ասեմ, որ 100 միլիոն մարդու կյանքեր տարե, որը այդ ժամանակ համարվում էր մոլորակի 5%-ի բնակչությունը։ Գիտեք, այդ հիվանդությունը սկսել էր կրծողներից։ Եգիպտոսում, երբ Աստված ուզում էր իր ժողովրդին հանել եւ փարավոնը թույլ չէր տալիս, նմանատիպ կրծողներ էին հարձակվել Եգիպտոսի վրա եւ իմացեք, դրանք բերել էին համաճարակներ, բերել էին բացիլներ, բերել էին ինֆեկցիաներ։ Ինչ եմ ուզում ասեմ, ինչպես այն ժամանակներում հազարավոր տարիներ առաջ, երբ պետք է տեղի ունենար զատիկը, համաճարակ կար, վարակ կար, պատուհասներ կային, բացիլ կար, այնպես էլ այսօր հազարավոր տարիներ անց, չգիտես ինչպես պատահեց, որ ոչ մեկ չէր մտածել, ոչ մեկի մտքով չէր անցել, որ նման բան կարող էր լինել, հանկարծ այստեղ էլ համաճարակ եղավ զատկի տոնի առաջ։ Տոնից առաջ։ Եվ զատկի տոնին խնդրում եմ շատ ուշադրություն դարձնես։ Եթե դու ուշադիր լսես այսօրվա խոսքը, դու շատ մխիթարված վերջացնելու ես այսօրվա պատգամը։ Եվ այսօր նույնպես մենք զատիկի տոնն է մոտենում, եւ մենք կրկին փակված ենք տներում, եւ բոլորը զատիկը պետք է նշեն տանը, որովհետեւ կա բացիլ, որովհետեւ կա համաճարակ։ Սակայն ես ուզում եմ, որ մենք մեր ֆոկուսը պահենք Աստծո վրա։ Միակ նախադասությունը, որ ինձ ուղակի հանել է իմ նստած տեղից, դա հետեւյալն է, կրկին անգամ պիտի կարդամ սա։ Նույն Ելից գրքի 3-րդ գլխի կարդացածս համարը կրկնում եմ։ 8-րդ խոսքից, լավ, եկեք նայենք, տեսեք ինչ ասում։ Եվ Աստված ասում է Մովսեսին, եւ ես իջա նրանց եգիպտացիների ձեռքից ազատելու։ Ուշադրություն դարձեք, չասեց, եւ ես կիջնեմ կամ տեսնեմ, հարմար կգտնեմ կիջնեմ, հարմար չեմ գտնի չեմ իջնի, հետո տեսնեմ ժողովուրդը ոնց է ինձ կանչում, հետո տեսնեմ ժողովրդի հնազանդության չափը ոնց է, հետո նոր որոշում կկայացնեմ, արժի է ժողովրդին օգնել թե չէ։ Գրված է, մենք գիտենք, որ իր ժողովուրդը բավականին մեծ խնդիրներ առաջացրեց անապատում, միթե Աստված տեղյակ չէ, որ դրանք այդ նույն բանն անելու էին, երբ որ դուրս աներ Եգիպտոսից, իհարկե։ Սակայն անտեսելով այդ անհնազանդությունը, որոշների անհավատությունը, որոշների համառությունը, ասում է, ես իջա, ես արդեն իջել եմ։ Ես արդեն իջել եմ, որպեսզի իմ ժողովրդին ազատեմ Եգիպտոսի գերությունից, իջել եմ, որ այս սիտուացիայից, այս իրավիճակից ազատեմ իմ ժողովրդին։ Դու գլխի ես ընկնում ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ, որ իմանաս իմ եղբայրս, իմ քույրս, սիրելի Աստծո ժողովուրդ, որ ցանկացած իրավիճակ, որ պատտվում է քո կյանքի շուրջը, քո շուրջը, քո եկեղեցու շուրջը, քո երկրի շուրջը, չի կարողանալու հաղթի։ Գիտեք ինչու։ Մի պարզ պատճառով, մենք նամակ ունենք այսօր Տիրոջից, ես եկել եմ, հալելույա, ես ուզում եմ հենց հիմա դու թողես մի մեկնաբանություն, ես եկել եմ, հալելույա, փառք Տիրոջը, դու գրես ամեն, որպեսզի ես զգամ, որ դու ինձ հետ ես, գրի ամեն, հալելույա, մենք նամակ ունենք այսօր Տիրոջից, ես եկել եմ, ես ձեր մեջ եմ, հալելույա, փառք Տիրոջը, ամեն, հալելույա, գնանք առաջ։ Այստեղ է որ ուզում ենք հիշենք, այստեղ է որ ուզում ենք հիշենք ու չենք կարա չհիշենք, Հռոմեացիներից թղթում գրված է, եթե Աստված մեզ հետ է, ապա ով է մեզ դեմ։ Այո, ինչու, որովհետև մենք խոստմունքի որդիներ ենք։ Մենք այն ժողովուրդն ենք, ես շատ եմ սիրում այս նախադասությունն ասել, այո դու լավ ես անում, որ գրում ես ամեն, գրի 1000 անգամ գրի ամեն, 1000 անգամ գրի հալելույա, 1000 անգամ գրի փառք Տիրոջը, 1000 անգամ վեր կաց հիմա տեղիցդ, բարձրաձայն աղաղակիր Աստծուն, որ նա լուր է տալիս այսօր քեզ, ես եկել եմ, ես իջել եմ, ես ձեր մեջ եմ, գիտեք ես ուղղակի թողել եմ իմ Աստվածաշունչը եւ բարձրաձայն այդ օր աղաղակել եմ Աստծուն, ես իջա Ես եկել եմ, որ իմ ժողովրդին փրկեմ, հալելույա, փառք Տիրոջը, գիտես սիրելի եղբայրս քույրս քեզ լավ լուր ունեմ ասելու, նա մեզ հետ է, ամեն, նա մեզ հետ է, փառք Տիրոջը, հալելույա, փառք Տիրոջը,
Մենք խոսմունքի որդիներ ենք եւ ես շատ սիրում եմ կրկնել հետեւյալ նախադասությունը. Եթե Աստված մեզ հետ է, ապա ով է մեզ դեմ եւ մենք այն ժողովուրդն ենք, որի Տերը Աստված է։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Գնանք առաջ։ Հալելույա։ Ես վստահ եմ, որ դու գիտես, որ յուրաքանչյուր ամպրոպից հետո, յուրաքանչյուր հորդառատ անձրևից հետո, յուրաքանչյուր ամպրոպից հետո հետևում է մի փայլուն օր, վաղը, երբ կվերջանա կորոնավիրուսի այս կարանտինը, մեկուսացումը, երբ կվերջանան կդադարեն այս վախի, մախի լուրերը, արևը ուրիշ ձև է փայլելու, սպասիր դրան, լավ, անպայման։ Ես ուզում եմ մի հետաքրքիր բառ, մի հատ հետաքրքիր բառը այնքան հետաքրքիր էր ինձ համար, այնքան հետաքրքիր մեկնաբանություն ուներ, ուզում եմ այն կիսվել ձեզ հետ։ Տեսեք, Աստվածաշնչում 40 օրը շատ կարևոր թիվ է։ Թվեր կան Աստվածաշնչում, դրանք մի հատ խումբ են, 3 թիվը, 12-ը, 7-ը, 40-ը, 21-ը, 10-ը, սրանք շատ կարևոր թվեր են, որոնք ամեն մեկը իրանց հետ ունեն հատուկ հայտնություններ։ Մենք գիտենք, որ 40 օրը, հիշում ենք, որ Հիսուսը անապատում երբ փորձվեց, 40 օր փորձվեց։ Հիշում ենք, որ խաչելությունից հետո երբ նա հարություն առավ, Հրեաստանում շրջում էր եւս 40 օր։ Հիշում ենք, որ Մովսեսը 2 անգամ սարը բարձացավ 40 օրով եւ պատվիրանները օրենքը բերեց, չէ՞։ Այսինքն նկատում ենք, որ 40 օրը ինչ որ հետաքրքիր օր է։ Ինչի համար եմ ես այս 40-ը նշում։ Գիտեք, կարանտին բառը իտալերեն բառ է, որը նշանակում է թարգմանած 40 օր։ Գիտեիք այդ մասին։ Կարանտին նշանակում է 40 օր իտալերենից թարգմանած։ Հիմա 40 օրը ինչ է նշանակում, գիտեք։ 40 օրը, եթե իրանք ասում են կարանտին եւ ասում են դա նշանակում է 40 օր, տալիս են նաեւ դրան մեկնաբանություն, որ 40 օր նշանակում է փոփոխության օր։ 40 օր նշանակում է փոփոխության օր։ Երբ երեխաները ծնվում են, մի փոքրիկ դրանց դեմքերը լավ չեն ձևավորված, աչքերը ուռած են, քյութիկները ուռած, մտածում նայում ես ասում ես երեխան սենց է լինելու։ Հանկարծ տան մեծերից մեկը կմոտենա ու կասի, չէ, սենց չի մնալու։ Մի 40 հետո կտենաս ոնց է փոխվելու։ Լսել եք այդպիսի արտահայտություն։ Ասում է, բայց երկրորդ 40-ին ավելի է փոխվելու։ Տեսեք, նշում են հետևյալ բառը 40-ից հետո փոխվելու է։ Այսինքն 40 դա կարանտին է, կարանտին դա 40 օրն է, 40 օր դա նշանակում է մի բան փոխվելու է։ Այս մեկուսացումից հետո, երբ կվերջանա այս ամեն ինչը, մի բան փոխվելու է։ Սակայն գիտեք ինչ եմ նշում։ Մի տեսակ ոնց որ մենք էլ ենք կարանտինի մեջ 40 օր։ Եվ սա պատահական չէ։ Զատկի տոները մոտենում են, եկեղեցին փակված է, եւ եկեղեցուն տրված է կարանտին 40 օր։ Եվ հանկարծ պատահական բան սա չհամարես, սրա հետևում լուրջ ասելիք ունի Տերը մեզ բոլորիս։ Ամեն։ Մի հատ բացի կորոնավիրուս անունով կարանտինը հայտարարել ամբողջ աշխարհին, ժողովուրդը փակվել են, որոշները մեծ խոճապի եւ մեծ պանիկայի մեջ են, որոշներն էլ մտածում են, բա ինչ է լինելու, բոլորին, որոշները, որոնք adekvat ավելի վարք ունեն, մտածում են, հա լավ, հասկանալի է, բայց ինչ է լինելու, հա։ Գիտեք, Հիսուսի ժամանակներում էր, երբ Սատանան Հիսուսին խաչը բարձրացրեց, Գիտեք ինչ զվարճանքի օրեր էր իր համար, որ վերջապես ազատվեց Հիսուսից, վերջապես Աստծո որդուն խաչը բարձրացրեց, հետո մտածում էր, որ մեկ զարկով երկու նապաստակ է խփելու, համ Հիսուսին է վերացնելու, համ Հիսուսի հետևորդներին, որոնց նույնպես փակել էր եւ հիշում եք, երբ Հիսուսին վերցրեցին, աշակերտները ընկան հետապնդման տակ։ Երբ Հիսուսը հարություն առավ, այս աշակերտները կրկին փակված էին տներում։ Հիշում եք, պատմությունը կրկնվում է։ Հալելույա։ Եվ մենք անպայման ստեղից պետք է մի կարևոր դաս վեկալենք մեզ համար։ Սակայն արի ու տես, Հիսուսը մի բան էր հասցրել անել։ Շատ լավ, խաչվեց, ոչ մեկ չի ասում տես չեղավ։ Գամեցին, տանջեցին, թքեցին, ծեծեցին, անարգեցին, ինչ ասես արեցին, բայց Հիսուսը մի բան էր հասցրել։ Գիտեք դա որն էր։ Ամենակարևոր բանը, որ հասցրել էր, նա հասցրել էր արքայության ավետարանի սերմերը գցել աշակերտների մեջ։ Աշակերտների սիրտը հողի նման էր, եւ Հիսուսը այդ սրտի մեջ գցել էր այդ սերմերը, հա։ Հիշում եք, այդ նույն Տերը Հիսուսը պատմում էր առակը սերմնացանի մարդու սիրտը նմանացնելով հողին։ Նա ինչ որ պատմում էր,
այն էլ արեց, վերցրեց արքայության սերմերը եւ լցրեց աշակերտների սրտերի մեջ։ Ու երբ որ խաչեցին իրան, ինքն էլ հարություն առավ։ Ու երբ որ աշակերտներին փակեցին, աշակերտները կրկին դուրս եկան։ Այն նույն զորությունը, որ Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, այդ զորությունը Պենտեկոստեից հետո բնակվեց մեր ներսում։ Ամեն։ Գիտեք ինչու բնակվեց, որովհետև այդ սերմերը ընկած էին մեր ներսում։ Գիտեք, մեքսիկական մի ասացված կա։ Այնքան եմ հավանում այս ասացվածքը։ Շատ եմ սիրում։ Ես վաղը մեր Facebook-յան էջում անպայման այն կտեղադրեմ։ Այսպեսի մի ասացված կա մեքսիկական։ Նրանք կամեցան մեզ թաղել, բայց չիմացան, որ մենք սերմեր ենք։ Նրանք կամեցան մեզ թաղել, բայց նրանք կամեցան մեզ զատիկի օրը պահել տանը, նրանք կամեցան մեզ կարանտինի մեջ պահել, նրանք կամեցան եկեղեցիները փառփակել 40 օրով, մտածելով միգուցե դրանից կվնասվեն եկեղեցիները, միգուցե կքչանան մարդիկ։ Ես հավատում եմ, ես ավելին քան հավատում եմ, եւ ես դա հռչակում եմ, մենք կտեսնենք եկեղեցին ոչ թե պակասած, այլ շատ ավելիով, այն որ պետք է տանջվեինք, ավետարանեինք եւ ծառայեինք, մենք կտեսնենք շատ ժողովուրդ, երբ եկեղեցին կբացվի։ Ինչու՞, որովհետև մենք արդեն իսկ սերմեր ենք։ Որտեղ սերմ եւ որտեղ հող, ընտեղ պարտադիր պտուղ պիտի տա։ Հիմա կրկին վերադառնում եմ իմ թեմային։ Հիմա վախենանք, թե հավատանք, որ հələ պտուղ ենք ունենալու։ Ես չեմ խոսում միայն եկեղեցում պտուղի մասին։ Ես խոսում եմ, որ դու ունենալու ես պտուղ։ Եթե դու պատկանում ես Աստծուն, այս իրավիճակները, որոնք պտտվեցին ու պտտվում են դեռ քո շուրջը, սրանք հետո բերելու են քեզ պտուղներ։ Պարզ է։ Ինչ շատ դուր է գալիս այս խոսքը, թույլ տվեք մի անգամ եւս կարդալ։ Նրանք կամեցան մեզ թաղել, բայց չիմացան, որ մենք սերմեր ենք։ Դու սերմ ես, իհարկե։ Հալելույա։ Ինչ էլ ուզենա անի հակառակորդը։ Հիսուսին խաչեց նա հարություն առավ, մեր դեմ ցանկացած սահմանափակումներ դնի, մեկ ամենք կրկին աճելու ենք։ Այո։ Սատանան ուղղակի հաշվի չի առել, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որ եկեղեցին դա շենք չէ, ոչ փայտից, ոչ քարից։ Եկեղեցին դա հասցե չէ։ Եկեղեցին դա կրոն չէ։ Եկեղեցին դա շենք չէ։ Եկեղեցին դա կենթանի Աստծո կենթանի որդիներն են, կենթանի քարերը։ Դա Աստծո որդիների հավաքատեղն է։ Ամեն։ Եկեղեցին հասցե չէ։ Եկեղեցին կրոն չէ, կրկնում եմ, եկեղեցին կոնֆեսիա չէ, եկեղեցին դա կենթանի որդիների, Աստծո կենթանի որդիների, կենթանի քարերի հավաքատեղն է։ Հետաքրքիրն այն է, որ նկատում եմ, որ ինչ ծառայություններ, որ կիրակի օրը, որ դուք լսում էիք, դա շարունակում եք լսել նաև օնլայն ռեժիմում։ Մենք ունենք ամսվա մեջ աղոթքի ծառայություն, ծոմապահությունը, դա նույնպես շարունակվում է։ Եթե չունեինք շաբաթը 2 անգամ խոսքի ծառայություն, հիմա ունենք շաբաթը 2 անգամ խոսքի ծառայություն, ունենք աղոթք, ունենք երկրպագություն, Փառք Տիրոջը, ունենք սնման աղբյուր, որը Սուրբ Գիրքն է, մեր Facebook-յան էջը ամեն օր թարմացվում է մխիթարության, քաջալերանքի խոսքերով, այնպիսի նյութեր, որոնք անպայման քո հոգևոր շինության վրա դնելու են հրաշալի քարեր, լավ, այսինքն ես չեմ տեսնում ստեղ վատ բան։ Ես չեմ տեսնում ստեղ վատ բան։ Շատ լավ, բայց գնանք առաջ, որտեղ դեռ լավ բան առջևում է սպասում։ Հիմա տեսեք, Հռոմեացիների 8:28-ում գրված է. ամեն բան բարի գործակից է Աստծուն սիրողների համար։ Ես ուզում եմ հարց տամ, կարանք մենք այսպեսի բան ասենք, այս իրավիճակները բարի գործակից կարելի է համարել, հա, մեզ Աստծո որդիներիս համար, իհարկե այո, իհարկե այո։ Այսինքն ոնց բարի գործակից։ Եկեք նայենք։ Մենք փակված ենք, կրկնում եմ, իմ համար սա կարևոր է, դրա համար կրկնում եմ։ Մենք փակված ենք, զատիկի օրերը մոտենում են, բայց փակված չեն մարդիկ, փակված են սերմեր։ Փակված են սերմեր, որոնց հնարավոր չի թաղել, որոնց հնարավոր չի կործանել։ Մենք ժամանակներ առաջ մենք դավանեցինք, որ մենք ընդունել ենք Հիսուսին մեր անձնական Տեր եւ Փրկիչ, մենք մեր ընտանիքների, մեր հարազատների առաջ, որոնք միգուցե ծաղրեցին մեզ, ծիծաղացին մեր վրա, որոշները կամեցան քարկոծել մեզ, ասելով, հա, հավատացյալ եք դարե, հա, իմ համար պարծանք է կոչվել Աստծո որդի, ինձ համար պարծանք է լինել հավատացյալ, ինձ համար պարծանք է լինել Աստծո ծառա, ինձ համար մեծագույն պատիվ է, կարծում եմ քեզ համար նույնպես։
Լավ ես անում, որ գրում ես ամեն։ Լավ ես անում, որ գրում ես հալելույա։ Ամեն։ Մեզ համար պատիվ է լինել Աստծո որդիներ։ Ամեն։ Մենք մեր սիրտը տվեցինք Տիրոջը եւ մենք վկայեցինք ու ասացինք Հիսուս Քրիստոսը իմ անձնական Տերը եւ Փրկիչն է։ Ամեն։ Եվ մենք դառանք այն ժողովուրդը, որի Տերը Աստված է։ Փառք Տիրոջը։ Ուրեմն, թեկուզ ամեն բան փակված է, թեկուզ շատերը վախի մեջ են, շատերը լացուկոցի մեջ են, մարդիկ կան, որոնք մի քիչ շատ ավելի ծանր տարանես ամեն ինչը, բայց ես ուզում եմ իմանալ, որ ցանկացած շքանշան, մեդալ ունի երկու կողմ։ Նայում ես հասարակ փոքրիկ կոպեկին, հա։ Մի կողմում էլ մի բան գրված, մի ահագին էլ բան գրված է, նյութեր, մյուս կողմում էլ դաջված, գրված բաներ, ու նկատում ես, որ ահագին բան գրված երկու կողմի վրա։ Մի կողմը մի այլ բան է ներկայացնում, մյուս կողմը մի այլ բան։ Այսօր շքանշանի, հա, ինչպես Հիսուսի օրերում սատանան մտածեց, որ էսիշ մեդալ կախեցին վրա, մալադեց ես, որ Հիսուսին, այն որ հրաշքներ ու նշաններ էր անում, մի կերպ պրծանք սրանից, վեկալանք սրան խաչեցինք պրծանք, այն մի 12 հատ որ աշակերտներ ուներ, նրանց վերացնել ընդամենը ժամանակի խնդիր է։ Սակայն այդ վախերը, այդ գործողությունը, որ տեղի ունեցավ, ու որ այսօր էլ տեղի ունենում, կորոնավիրուս բացիլը, տանում է կյանքեր, գրում են ամեն օր, դարձավ 1.5 միլիոն մարդ, որ վարակված է, այսքան 100,000-ը հիվանդացած են, այսքանը մահացած են, այսքանը հաստատված մահեր են եւ այլն, հա։ Ես ուզում եմ ասեմ, որ այդ վախերի եւ այդ լուրերի հետևում այդ շքանշանը ունի նաեւ մեկ ուրիշ կողմ։ Այսօր այդ կողմն ենք նայելու, լավ։ Շատ լավ։ Սրա լավ կողմը գիտեք որն է, որ մարդիկ, որոնք մնացին տանը, փակվեցին տանը մեկուսացման ժամանակ, մասսայով մտան բոլորը մտան ուրեմն ինտերնետ։ Դե բնականաբար որոշները մտան քաղաքական լուրեր են լսում, որոշները այս կորոնավիրուսին են հետևում, որտեղ ինչ եղավ, որ երկրում քանի մարդ, ես մարդ գիտեմ, որ թղթի վրա գրում է ամեն օր, ինձ ցույց է թղթում, ամեն երկրում որտեղ ինչքան մարդ է ամեն օր վարակվում, ինչի պետքն է։ Այդքան գրելու, այդքան ուրեմն դրանցով զբաղվելու, սա վերցրու կարդա, ամեն, սա վերցրու կարդա, որ քաջալերվես, սա վերցրու կարդա, որ քո ներսդ հոգևոր կառույց ստանա, քո ներսդ այս դժվար ժամանակների մեջ վախի փոխարեն հավատքով լցվի, դողի փոխարեն լցվի համարձակությամբ, ամեն, ինչ ես գրանցում, թե որ երկրում ինչքան մարդամահաց է, որ երկրում սա արդյոք քո գործն է, այս ստատիստիկան ով է քեզ տվել, ինչի պետքն է սա, հա։ Լավ կողմ այս պատմությանն է, որ մարդիկ մտան ինտերնետ, մասսայա մի ամբողջ մտած, մի ճնշող մեծամասնություն է մտած ինտերնետ, որոնք ավելի շատ այսօր հետաքրքրված են ուրեմն Աստծո խոսքով, տեսնում ենք ամբողջ Facebook-ը ողողված է ուրեմն աղոթքներով, պատգամներով, փառքասում բոլոր հովիվների համար, որոնք ոչ մի ջանք չեն խնայում, այս օրերին ստվերի տակ չեն մնում, բոլորը իրանց ծնկերն են ծալել գետնի վրա ժողովրդի համար են աղաղոկում, օնլայն ծառայություններով բոլոր հովիվները եւ առաջնորդները կերակրում են Աստծո ժողովրդին, քաջալերում են, մխիթարում են փառք Տիրոջը, նման Աստծո ծառաների համար, իրականում օրհնեք ձեր մեջ ծառայող Աստծո քահանաներին, ծառաներին, հովիվներին, առաջնորդներին, որոնք այս դժվար ժամանակների մեջ ետնահանջ չեն ունեցել, այլ ամեն ինչ են արել, որպեսզի ձեզ կերակրեն, որպեսզի հոտը մխիթարեն, քաջալերեն, մինչև կգա այն օրը, երբ արևը շատ լուսավոր կփայլի։ Ամեն։ Ուրեմն մտել են ժողովուրդը ինտերնետ, կարդում են, գրում են, բոլորը մեկը մյուսին ուրեմն կիսվում են, ցույց են տալի, ահա տեսեք, Բրազիլիա, Պորտուգալիա, Արգենտինա, ահա տեսեք, Ամերիկայում տեսեք, այստեղ տեսեք, այնտեղ մարդիկ հատակների վրա վայր են կար, երեսնի վայր, եկեղեցիները դուրս են եկել, եկեղեցիներ կան, որոնք գիշերով են դուրս եկել, մեքենաների մեջից, որոնք սարերի տակ, որոնք կանգնած են մայրուղիների վրա, աղոթում են, հատակների վրա վայր են կած, կան հուզիչ տեսարանա։ Երբ էիք տեսել այսքան մասսայական դարձ Քրիստոսին, երբ էիք տեսել, սա դրական բան համարեք։ Ես ուզում եմ, որպեսզի դու նայես, որ այդ շքանշանի հաջորդ կողմը, եթե մի կողմը վախ է, մահ է, սարսափ է, բա ինչ է լինելու մեզ հետ հետո ոնց ենք ապրելու, դրա մյուս կողմը մի ուրիշ բան կա։ Խնդրում եմ այսօր շատ գեղեցիկ, վերցրու եւ այդ շքանշանի մյուս կողմը շրջի տես, այդտեղ գրված է պտուղ։ Ես հիմա կապացուցեմ քեզ, որ մենք անպայման պտուղ ենք տեսնելու։ Ամեն։ Հալելույա։ Եթե իմ հետ համաձայնես գրի, ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը, մենք պտուղ ենք տեսնելու։ Հալելույա։ Շատ լավ։ Ուրեմն,
ժողովուրդը մտել է ինտերնետ, նայում են, կարդում են պատգամները, հոգևոր երգեր, աղոթքներ, Աստծո խոսքից համարներ, գրում են, մեկնաբանում են, այո, ես այնքան եմ տեսնում, Տերը իմ հետ է, 91 սաղմոս ամբողջ աշխարհը երևի անգիրարեց, բացի դրանից գրում են, Տերը մեզ չի թողի, Աստված մեզ չի թողի, ով ինչպես է հավատում, ում հավատքը ինչպիսին է, կարևոր չի, կարևորը որ այդ մարդը իր սրտի մեջ հավատք ունի, կարևորը որ այդ մարդը իր կարողության, իր ճանաչողության չափով կանչում է Աստծուն, հավատում է որ Աստված կենդանի է, աթեիստներն են դարձի գալիս։ Բոլոր աստղերը, իրենց փառքերը, իրենց աստղերը իջացրել են ներքև եւ ընդունում են միակ ու ճշմարիտ աստղ Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Բոլոր նրանք, ովքեր թագավոր են տեսել, գերտերությունների ու պետությունների իշխաններ ու թագավորներ են տեսել, անհաղթահարելի մեկերներն են իրանց տեսել, այսօր այդ թագավորներն ասում են՝ եկեք դիմենք Աստծուն, որովհետեւ այս իրավիճակներից մեզ կարող է հանել միայն Աստված։ Ամեն։ Փառտիրոջը, միթե սա դրական կողմ չէ։ Վստահ եմ, որ ինձ հետ համաձայն ես, ասում ես, այո, իմ համար շատ լուսավոր կետ է սա։ Որ ժամանակներում այսքան մարդիկ կտեսնեիր, այսքան ժողովուրդ կտեսնեիր, որ միաբերան աղաղակում են, Հիսուսն իմ Տերն է, Տեր, Աստված, արի, օգնի եւ այլն, կարդում ես, հուզվում ես ու մտածում ես, իրականում սիտուացիան, իրավիճակը, որը ստեղծվել էր, լավ բան չէ, բայց սա իր հետ ունի շատ դրական կողմեր նաեւ։ Գիտեք, 1890-ականների վերջերում Ամերիկայում ապրել է եւ գործել է մի ուրեմն ամերիկացի ուսուցիչ, դասախոս, մոտիվատոր, գրող, բանաստեղծ, ուրեմն Դել Քարնեգին։ Վստահ եմ, որ բոլոր նրանք, ովքեր ապրում են Ամերիկայում կամ ովքեր կարդացել են, անպայման ծանոթ կլինեն Դել Քարնեգի ուրեմն հետեւյալ գրքի հետ, ինչպես դադարել անհանգստանալ եւ սկսել լիարժեք ապրել։ Այս գրքում նա գրել է հետևյալը. խնդրում եմ ուշադիր լսել։ Մարդկանց վախերի 90%-ը նա ասել է, որից ինչից որ նրանք վախենում են, երբեք չի իրականանա։ Խնդրում եմ ուշադիր լսել։ Մարդկանց վախերի 90%-ը ինչից որ նրանք վախենում են, երբեք չի իրականանա։ Դրանք անհիմն վախեր են։ Նա հավաքել է 1000-ից ավել նամակներ տարբեր մարդկանց վկայություններ վախերի մասին եւ եկել է այն եզրակացությանը, որ այդ բոլոր վախերի ընդամենը 10% վախերը, որ ունի մարդ իր ներսում, հա, միայն դրանք կարող են ուրեմն իրական վախեր լինել կամ իրական հիմք ունենան։ Դրանք ուրեմն իրական հիմք ունեցող վախեր են եւ դրանք անպայման իրականանալու են, որոնք ունեն իրական հիմք, իրականանալու են եւ դա մարդը չի կարողանալու կանխի։ Այսինքն 90% վախերից չի իրականանում է միայն 10%-ը, ինչը իրական հիմք ունի։ Եվ եթե դու գիտես, որ դա իրական հիմք ունի, դու չես կարողանալու այն կանխես։ Ուրեմն, ինչու վերցնել 100%-ով վախի մեջ մտնել։ Հիմա ինչից ենք մենք վախենում։ Մի վախեցիր։ Աստվածաշնչում 365 տեղ գրված է, 365 անգամ գրված է, մի վախեցիր։ Գիտես 365-ը քեզ հիշում այն մասին, որ դա տարվա օրացույցի 365 օրն է, որտեղ Աստված պատվիրում է ամեն օրվա համար, ամենքին մի վախեցիր։ Ես միշտ ասում եմ, եթե Հիսուս Քրիստոսը կենդանի է, դու հավատում ես, որ նա ամենակարող է, դու հավատում ես, որ Աստված իր գահին է նստած, ուրեմն մի վախեցիր։ Լավ, մի տեղ դուր վախին, այլ հավատա, որ երբ որ վերջանա այս 40 օրը, այս կարանտին կոչվածը, հա, դրանից հետո դու պտուղ ես ունենալու։ Ամեն։ Նա ասել է, ձեր վախերը ոչինչ չեն կարող փոխել ձեր իրավիճակի մեջ, սակայն այն կարող է ձեր մեջ մի բան փոխել, թուլացնել ձեր իմունային համակարգը, ձեզ անկյուն քշված դարձնել, ձեր գործողությունները կլինեն վախի պատճառով ոչ adekvat եւ այն կանրադառնա ձեր կյանքի վրա, ձեր իսկ թույլատրությամբ եւ ձեր հոգեկանի վրա կդառնա վախը հսկող ոգի։ Տեսնում եք ինչ վատ բան է։ Ես վստահ եմ, որ դու մինչև վերջ լսեցիր։ Վստահ եմ, որ լսեցի եւ այն կդառնա ձեր կյանքերի մեջ հսկող հոգի, այսպես է ասել ամերիկացի այս բանաստեղծ գրող մոտիվատորը։ Ուրեմն, բայց ես մի հատ կարևոր տեղել եմ ուզում ցույց տամ շքանշանի իրական ճիշտ կողմը, որի անունը դրել եմ պտուղներ։ Լավ, եկեք միասին արագ անցնենք ուրեմն Թվոց գիրքը
Գիտեք, այս պատմությունը ամեն տեղից չէ, որ ուզում եմ կարդալ, որովհետև շարունակելի պատմություն է, բայց նայենք 13-րդ գլուխը թվոց գրքի եւ 1-ից 4 համարները նայենք, որտեղ երբ արդեն Իսրայելը եկե կանգնել էր Երիքովի պարիսպները արդեն հաղթահարված էր, քանդված էր, եկել էին կանգնել էին, որ պետք է մտնեն արդեն Քանան եւ Մովսեսը 12 ամեն ցեղից մի մարդ ուղարկեց, 12 լրտեսներ ուղարկեց Քանանի երկիր, որպեսզի լրտեսեն տեսնեն դա ինչ երկիր է, դա հնարավոր է ապրել, հնարավոր չի եւ լրտեսները ուզում եմ ուշադրություն դարձնես թե քանի օր մնացին Քանանի երկրում եւ այսպեսով 1-ից 4 խոսքերը եկեք կարդանք թվոց գիրք 13-րդ գլուխ լավ եւ շուտով եւ հետո ժողովուրդը ասերովթից չվեցին եւ Փարանի անապատումը իջևանարին եւ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով մարդիկ ուղարկիր որ լրտեսեն Քանանի երկիրը որ ես Իսրայելի որդկանցը պիտի տամ իրանց հայրերի ցեղի ամեն մեկի համար մեկ մարդ ուղարկեք ամենն էլ իշխան լինեն նրանց մեջ եւ Մովսեսը Եհովայի հրամանի համեմատ նրանց ուղարկեց Փարանի անապատիցը բոլոր այն մարդիկը Իսրայելի որդկանց գլխավորներն էին եւ այս է նրանց անունները մեզ այդքան հետաքրքիր չէ այդ մարդիկ գնացին ուրեմն Քանանի երկիրը լրտեսելու բայց եկեք այդ նույն գլխի մեջ նայենք նաեւ ուրեմն 21-րդ խոսքը ես ընտրել եմ այն խոսքերը որ մեզ անհրաժեշտ է այսօր լսելու որպեսզի պատմությունը երկար չպատմենք ժամանակի առումով 21-րդ խոսքում գրված է նույն 13-րդ գլխի գրված է եւ թե երկիրը ինչպես է հարցնում են պարարտ է տկար է մեջը ծառեր կան ոչ մեկ տեղեկություն չունի կարող է դա անապատ է ոչ մեկ չի իմանում այդտեղ ինչ կա ասում ծառներ կան այդ երկրում այդ երկիրը ինչպես է պարարտ է լավն է տկար է ծառեր կան թե ոչ եւ ժիր եղեք եւ այն երկրի պտղիցը առեք եւ այն օրերը խաղողի նոր դուրս եկած օրերն էին ուշադրություն դարձրու եթե սա պիտանի չլիներ հավատա չէր նշվի Աստվածաշնչում բայց գրված է եւ այդ օրերը խաղողի այսինքն գարուն էր ծաղկունքի ծառերի ծաղկունքի ժամանակն էր Պտղի ժամանակներ ինչ որ մեկը թող ասի ամեն պտղի ժամանակներ եւ կանանացիների երկիր մտան Աստծո ժողովուրդը լրտեսելու այս կարանտինից հետո ոնց է լինելու լավ է լինելու թե վատ է լինելու գնացեք տեսեք մեծ է փոքր այդ քաղաքը սնունդ կա չկա ծառ կա թե չկա ու չգիտես ինչու ավելացնում է հեղինակը թվոց գրքի ասելով եւ այդ ժամանակը այդ օրերը խաղողի նոր դուրս եկած օրերն էին Պտղի նոր դուրս եկած օրերն են Թույլ տվեք մի փոքր էլի առաջանցնեմ նույն 13-րդ գլխի մեջ 24-ից 27-ը ձեզ համար կարդալու եւ եկան մինչեւ Եսքողի ձորը եւ այնտեղից խաղողի մի ողկույզ խաղող Նայեք ուշադրությունը ուզում եմ քո ֆոկուսը պահես արդեն մոռացի կորոնավիրուսը արդեն մոռացի որ մենք փակվել ենք մոռացի որ երկորից զատիկն է բայց դու չես կարող եկեղեցի գալ սրանք մոռացի դու նայի հիմա շքանշանի մյուս կողմ մենք շրջեցինք մենք 5 րոպե առաջ շրջեցինք շքանշանը հիմա կարդում ենք թե ինչ կա այդ շքանշանի մյուս կողմը մի տեղը տեսանք վախեր մի տեղը տեսանք սատանան ցնծում եւ ուրախանում է եկեղեցի հետո ինչ եկեղեցիները փակել է հետո ինչ Այդ որ եկեղեցին է քո փակելուց հետո փակ մնալու, հա? Միթե այս կարանտինը որ անցնի եկեղեցիները նորից չեն դուրս գալու ծառայելու։ Էն էլ իզևի կարոտած։ Էն էլ իզևի իրար կարոտած, եւ ծառայությունները կարոտած, եւ փառաբանություն, եւ երկրպագություն։ Ես վստահ եմ որ առաջի օրը մեծ աղաղակ է լսվելու բոլոր եկեղեցիներին։ Եվ մենք ասելու ենք հետո ինչ Ինչ ծվեց այս կարանտինը հավատացյալներին մեզ զորացրեց Մենք էլ ավելի մոտեցանք Տիրոջը Մենք հասկացանք որ եթե որոշների համար վախի սեզոն է սա մեր համար պտղի սեզոն է ասա ալելույա ամեն Փառք Տիրոջը Շատ լավ գնանք առաջ ուրեմն ես արդեն մոռացա որտեղից էի կարդում գիտեմ որ 27-ից էի սկսել բայց այս խաղող ինձի դուր է եկել շատ է դուր եկել դրա համար անընդհատ նշում եմ էսի ուրեմն լավ կարդանք եւ եկան մինչեւ Եսքողի ձորը եւ այնտեղից խաղողի մի ողկույզ կտրեցին
Ուրովը մեկտեղ, այսինքն ճյուղով մուղով, այնքան մեծ ողկույզ էր, որ չառանձնացրեցին կտոր չարեցին այդ ճյուղով, իր ամեն ինչով, այդ խաղողի ողկույզը, ուրովը մեկտեղը կտրեցին եւ երկու հոգի լծակովը, այդպես խաղող երբևիցե տեսել ես, որ երկու հոգի, երկու տղամարդ ուսերին դրանց խաղող բերել։ Հələ մի հատ նայ որտեղ է տանում Տերը մեզի կարանտինից հետո։ Մի հատ նայ ինչ է քեզի սպասում։ Քեզ սպասվում է ողկույզով խաղողներ։ Քո ֆինանսների մեջ ես գիտեմ, որ բոլորը անհանգստացած են, բա ինչ է լինելու մեր ֆինանսների մեջ։ Ես ասում եմ՝ մի տեղ դու վախին, որովհետև վախը, եթե տեղ տաս քո կյանքի մեջ, ինչպես այս աստծոմարտն ասեց, հա, ինչպես այս բանաստեղծն ասեց, գիտեք ինքան հրաշալի աշխատություններ ունի, վերցեք կարդացեք եւ բավականին շինություն կտա ձեզի իր գրքերը։ Ինքը նաեւ հոգեբան է, ասում է դա կդառնա ձեզ համար հսկող ոգի։ Դա կդառնա ձեզ համար հսկող ոգի։ Ինչի համար։ Մենք Հիսուսին ունենք մեր կյանքում։ Մենք այս սերմերն ենք, որ հնարավոր չի մեզի մերցնել։ Մենք սերմ ենք։ Մեզ ինչ էլ անեն մեր գլխի հետ, մենք աճելու ենք։ Ամեն։ Ինչ էլ անեն մեզ այդ սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք էլի ապրելու ենք։ Ինչու՞։ Որովհետեւ 2000 տարի առաջ որ Հիսուս Քրիստոսը եկավ, խաչվեց եւ հարություն առավ ու երբ որ քո ժամանակն եկավ նրան Տեր եւ Փրկիչ ընդունելու, նախապանեց մահը քո կյանքի մեջ։ Դրա համար ընդամենը հիշիր, որ դու սերմ ես։ Քեզ որտեղ է գցեն դու պտուղ ես տալու։ Դու չես մեռնելու։ Ասա հալելույա։ Ամեն։ Փարտիրոջը։ Ապրեք որ մեկնաբանություններ եք անում։ Ապրեք որ լայքում եք, շատ էլ ճիշտ եք անում։ Փարք Տիրոջը։ Եվ այսպիսով այդ դժվար ժամանակների մեջ գնացել են Քանանի երկիր, մտել են, վերջը անցել են այս պատմություններով, Երիքովի Պարիսպով, Երիքովի թագավոր եւ այլն, մեծ դժվարություններով, վերջապես այդ անապատի օրերը վերջացան, հիմա պիտի արդեն մտնեն են Աստծո խոստացած երկիրը, լրտեսները գալիս են երկու տղամարդ խաղողի ողկույզը շալակած։ Որտեղ է դա բան տեսել։ Խաղողի ողկույզը շալակած։ Բայց արի գնանք առաջ, հետո քրքիր այստեղը։ Ուրեմն ողկույզները շալակած եկան, ուրեմն եւ երկու լծակով վեր առան նրան եւ ուրեմն ձեռի հետ բերել էին նռներ, թզեր, տեղին, պտուղներ են սրանք թե չէ։ Քո կյանքի տարբեր բնագավառներում, հոգեվոր կյանքում, մարմնավոր կյանքում, քո ընտանիքում, քո բիզնեսի մեջ դու տեսնելու ես պտուղ, անպայման հաստատուն ասա սրան ամեն։ Հալելույա։ Դու տեսնելու ես պտուղ, ողկույզով բերեցին խաղողը, նուրը, թուզը, մենք նայում ենք մեդալի շքանշանի մյուս կողմը։ Այն մյուս կողմը էլ չենք նայելու։ Եվ այն ողկույզի համար, որ Իսրայելի որդիքը այնտեղից կտրել էին, այնտեղի անունը Եսկողի ձոր դրվեցավ, եւ այն երկիրը լրտեսվելուց հետո դարձան 40 օր հետո։ Չի գրված 50 օր հետո։ Ուրեմն եթե 40 նշանակում է կարանտին, ասում է պտղով հետ դարձան կարանտինից հետո։ Պտղով հետ դարձան 40 օրից հետո։ Ու 40 օր էլ ինչ էր նշանակում փոփոխության օր։ Արդեն փոխված էին եկե, հա? Պտղով էին եկե։ Հիմա շարունակեն գնալ առաջ մինչև 27-ը եւ եկան հասան Մովսեսին եւ Ահարոնին եւ Իսրայելի բոլոր ժողովրդին Փարանի անապատի մեջ Կադեսուն եւ նրանց համար եւ բոլոր ժողովրդի համար լուր բերեցին, որ երկրի պտուղը ցույց տվին։ Լուր բերեցին եւ երկրի պտուղը ցույց տվեցին նրանց։ Բարձը երկրի պտուղ բերեցին։ Մի փոքր առաջ գնանք, նայենք 28-ից 31-ը։ Եվ պատմեցին նրան եւ ասացին, ու խոսքը գրումը լրտեսները պատմում են Մովսեսին, պատմում են ուրեմն Աստծո ժողովրդին, Ահարոնին, թե ինչ են տեսել Քանանի երկրում։ Այդ կարանտինի ժամանակ ինչ են տեսել։ Ասացին մի մասկայի փոխարեն երկու հատ մասկա դրեք, խի, որտեղ մասկեք էլ չի ծախվում։ Երկու հատ դրեք, որ ծախվեն, ու դուք էլ դնում եք։ Հաջորդ շաբաթ կրկնում եմ, ասելու են 3 հատ դնելու ես։ Ժողովուրդ, ում խոսքերին ենք հավատում մենք պիտի հավատանք Աստծո խոսքին։ Մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, սիրելի եղբայրս քույրս, բայց մենք այս աշխարհի չենք։ Մի փոքր հայացքդ ավելի խորը, ավելի բարձրացրու դեպի երկինք նայիր Տիրոջը, նայիր Աստծո խոսքին, ամեն։ Եվ այսպիսով 28-ից 31-ը։ Եվ պատմեցին նրան ասեցին. մեզ ուղարկած երկիրդ գնացինք եւ իրավ ճիշտ ասում որ կաթու մեղր է բխում, կաթու մեղր բխող երկիր էր ասում, եւ ահասային նրա պտուղն է, եկալեք տեսեք, այդ թուզնա, նուրնա, այդ խաղողն է, եկալեք տեսեք։ Միայն թե մեկը դուրս եկավ որ բողոքեց։
Միայն թե այդ երկրի մեջ բնակվող ժողովուրդը զորավոր էր, այդ կորոնավիրուսը շատ զորավոր է, այդ կորոնավարակը, այդ բացիլը շատ է խեղճացնում մեզի, հա, շատ ենք վախենում դրանից, ասում միայն թե այդ երկրում 12-ի մեջից 10 հոգի գտնվեցին, ճնշող մեծամասնություն, որոնք ասեցին, լավ էր, կաթա, մեղերա, ամեն ինչ կար, պարենային խանութները աշխատում էին, նայեք ինչ լավ պտուղներ ենք բերել, բայց, սա էր վախը։ Պետք է այսօր հայտնաբերես ինչից ես վախենում։ Եվ այդ վախը այսօր հանձնես Աստծուն, լավ։ Ուրեմն, միայն թե այդ երկրի մեջ բնակվող ժողովուրդը շատ զորավոր էր։ Եվ քաղաքները պարասպավոր էր, այսինքն պարիսպներով քաղաքներ էր, ժողովուրդը զորավոր էր, թվարկում են, հա, ինչն էր պրոբլեմ։ Եվ խիստ մեծ են։ Վա, այդ ժողովուրդը շատ մեծ էին, պատմում են լրտեսները։ Նաև այնտեղ ենակի որդկանցը տեսանք։ Ամաղեկացիները բնակվում են այն երկրի հարավային կողմումը և քետացիները, եբուսացիները, ամորացիները բնակվում են սարերումը և քանանացիները բնակվում են ծովի մոտ և Հորդանանի եզերքումը։ Եվ Քաղեբը լրացրեց, Քաղեբը 12 լրտեսներից մեկն էր, լրացրեց ուրեմն ժողովրդին Մովսեսի առաջին և ասաց. աղե ելնենք և ժառանգենք այն, որովհետև մենք անպատճառ կարող ենք նրան տիրել։ Սա է այսօր մեզ բոլորիս պետք։ Շատ լավ, տեղի ունեցած է, կատարված է, բայց մենք գործ չունենք, թե ինչ կանեն աշխարհի մարդիկ, եկեք վեր կենանք, եկեք կարգի բերենք մեր հավատքը, եկեք աղոթենք և սպասենք այն օրվան, երբ 40, դուք նկատեցիք 40 օրը երբ որ վերջացավ, Կարանտինը երբ որ պրծավ, լրտեսները եկան և ասեցին, 10 ասեցին շատ լավ էր, բայց այսենց վախերի ուրեմն հարցեր կար, մեծ քաղաք էր, բարձր պարիսպներ էին, հսկաներ էին ընդեղ ապրում, բայց Քաղեբը և Հեսուն եկան կանգնան Մովսեսի առաջ և ասեցին, հասկացանք, որ կարանտինը, հասկացանք, որ համաճարակա, մեզ ինչ, մենք պաշտպանված մարդիկ ենք, ինչպես առաջի զատիկի ժամանակ Աստված դրանտիկի վրա քսել տվեց գարան արյունը, որը նշան դառավ Սատակի չրեշտակին և զատկի գիշերը անցավ և հենց դրա պատճառով էր կոչվեց զատիկ, զատվել, առանձնանալ, լավ, առանձնացավ, որովհետև նշան կար այդ մարդկանց վրա, քո վրա կա նշան, քո վրա կա Աստծո որդու գարան նշանը, քո վրա ցողված է Քրիստոսի արյունը, հավատացել ես, որ այդ արյունը մաքրել է քեզ, հավատացել ես, որ Աստծո շնորհքով փրկված ես, նրա արյունով մաքրված են քո բոլոր մեղքերը, հավատում ես։ Վստահ եմ ինձանից լավ ես հավատում։ Ամեն։ Դե եթե հավատում ես, ուրեմն դու առանձնացված ժողովուրդ ես, դու զատկի ժողովուրդ ես, դու զատիկի պրոդուկտ ես, դու զատիկի ժողովուրդ ես, ամեն, առանձնացված։ Հիմա ինչ որ կատարվում է աշխարհում, ընդամենը մի հատ խորհուրդ եմ տալիս քեզ։ Այդ 40 օր անցկացրու։ Այդքան 40 օր հետո մենք գործ ենք ունենալու նռան հետ, թզի հետ եւ խաղողի հետ։ Ամեն։ Հալելույա։ Գիտեք, սա ում հետ կկատարվի, ով սրան հավատում է, ով սրան կասի այո, ով սա կվերցնի ու կասի, ոչ էլ վախերում եմ, ինչ գրված Աստծո խոսքում ընդունելու եմ, որտեղ գրված է ամեն բան բարի գործակից է Աստծո սիրողների համար, բայց բարի գործակից է նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն։ Մենք սիրում ենք Տիրոջը, ուրեմն ամեն բան որ կատարված է, դա բարի գործակից է։ Էսի շատ բոլորիս համար լավ դաս է, չեմ ուզում անդրադառնամ այս պահին կրկին անգամ խոսելու սրա մասին, բայց ուզում եմ մի քիչ գնանք առաջ։ Գիտեք, ես ավարտում եմ իմ խոսքը և ուզում եմ մի կարևոր բան ավելացնել, ուրեմն, Քաղեբը և Հեսուն ասացին, դուք վախենում եք, դուք ասացիք այն հսկաներն այնքան մեծ էին, որ մենք նրանց աչքի առաջ մղեղի պես երևաց, կորոնավիրուսը այնքան մեծ է, որ մենք այսքան ենք նրա աչքի առաջ, հանգիստ, ինչպես Փաշինյանը մեր կասի, հանգիստ նստեք տեղերները ժողովուրդ ջան, արխային նստեք, հաստատուն սիրտ, խաղաղությունով է մնում, ամեն։ Մենք այսօր քույրերից մեկի հետ դուրս ենք եկել գնումների, ամբողջ շարքը կանգնած էր դիմակներով, որոշները կրկնակի դիմակներով, մենակ մենք էինք կանգնած առանց ձեռնոցների։ Գիտեք, ես չեմ հավատում։
Ես չեմ հավատում, ես չեմ վախենում եւ ասում եմ ոչ դու էլ հավատաս ոչ վախենաս այդ լորի լավ, թող այն չթակավորի քո կյանքի մեջ, թող այն չթակավորի քո սրտի մեջ։ Պետք է չի նստել կորոնավիրուսի դեմ փիլիսոփայություններ անել, կարդալ գիտականորեն սա ինչ է նշանակում, սա այսպես է, դա քեզ պետք է այդքան ժամ ես տալի կարդալու դա, այդքան ժամ դու կարդաս Աստծո խոսքը։ Տես ոնց ես քաջալերվելու, տես ոնց ես զորանալու։ Տես ոնց ես Քաղեբի եւ Հեսուի պես կանգնելու ասելու ձեր աչքին այդ երկրի ժողովուրդը մեծ երևացին դուք եմ մեղեղի պես, ես էլ ասում եմ թե իրանք հսկաներ են, մենք այդ հսկաներին կուտենք։ Եղավ Աստված այսպեսի ժողովուրդ է ուզում, այսպեսի սերունդ է ուզում, Քաղեբի եւ Հեսուի պես, որ ասեն այդ հսկաներին մեղեղի պես կուտենք մենք։ Պրոբլեմը եղե, այդ պրոբլեմը կհանձնենք Տիրոջ ձեռքերի մեջ։ Այդ պրոբլեմը կհաղթարենք Աստծո։ Ամեն։ Գիտեք, թեկուզ այդ շքանշանի վրա գրեց Սատանան այդ շքանշանի վրա գրեց արհավիրք համաշխարհային մասշտաբով այդպես ինչ է ասում գլոբալ համաշխարհային համաճարակ շատ լավ կերկին թեքում ենք շքանշանը որովհետև այդտեղ Հիսուսն է մի բան գրել դա գրել է քեզ համար դա գրել է Աստծո ժողովրդի համար կրկնում եմ ինչ շատ դուր եկավ հետևյալ բառը ես իջել եմ որ իմ ժողովուրդ ես ինձ մի կերպ եմ այստեղ զսպում ես իջել եմ այսինքն ես նրանց մեջ եմ ես ո՞նց կարամ թողեմ իմ ժողովրդին եղբայրներ եւ քույրեր ես հիշում եմ որ պետք է շքանշանի մյուս կողմը ասեմ ձեզ եղբայրներ քույրեր մեզանից ամենքը ծնողներ են նո հատկապես նրանք ովքեր ծնողներ են հիմա նայում են մեզ համար բոլորիս համար է կարևոր մեր ընտանիքների ապահովությունը պաշտպանությունը մենք պատասխանատու ենք մեր ընտանիքների համար ճիշտ է այդ ինչպես եղավ դու քո 4-5 հոգանոց ընտանիքի պատասխանատուն ես նրա կերակրվելու պաշտպանված լինելու հարցը դա քո խնդիրն է Աստված իր որդիներին որոնց համար հայր Աստված իր մեզ Քրիստոսի արյունով գնված ժողովրդիս իր որդուն ա տվել Իր որդու արյան ամեն մի կաթիլի պատասխանն է մեզանից ամեն մեկը ինչպես կարող այս դժվար ժամանակների մեջ երբ աշխարհը վախերից մարդիկ ուղղակի վախերից են կործանվում առանց վարակված ինչպես կարող է Տեր իր ժողովրդին թողի կրկնում եմ Եգիպտոսում մի քաղաք կար որտեղից էլ հրյա ժողովուրդը դուրս եկավ եւ շարժվեց անապատով դա Գեսեմն էր համաճարակ եղավ այնտեղ 10 հիվանդություններ եղան պատիժներ եղան մի քիչ առաջ բացատրեցի ինչեր եղան Գեսեմում բնակվողներին ոչ մեկին ոչինչ չպատահեց ես ավելին քան հավատում եմ խորին խոնարհությամբ որ մենք կվերադառնանք եկեղեցի առանց մի միավոր կորցնելու առանց մի միավոր հիվանդացած տեսնելու բոլորիդ ոնց ճանապարհել ենք ոնց մարտի 14-ին վերջին 15-ներ 14-ներ վերջին ծառայություն ունեցանք այդպես էլ ես ձեզի բոլորիդ ել ավելի զորացած եմ տեսնելու ամեն այնքան եք զորացել որ արդեն շաբաթը 2 անգամ падգամ եք լսում էսի արդեն լավ հացա միսա կաթա ձեր համար բայց չեք զորանում բա ինչ եք անում նստած տներում ձեզ ծառայում են լցվում եք Աստծո խոսքով ամեն Հավատում եմ որ բոլորդ ունեք ձեր աղոթքի կյանքը Տերը ձեզի շատ օրհնի հա հիմա շքանշանի մյուս կողմն ենք նայում ենք որ եթե հակառակորդը այն որ նստեց ու տենց իր կաբինետում գեղեցիկ գրեց արհավիրք համաշխարհային մասշտաբով լուրջ դեմքով եւ բոլորը լաց եղան եւ բոլորը լացուկոց արեցին սակայն շքանշանի մյուս կողմում աշխարհի Տերն ու Տիրակալն է հա մի բան գրել է Պտուղներ Արքայությունում արհավիրքից Պտուղներ Մենք գիտեք որն է պտուղը բոլոր նրանք որոնք ժամ չունեին լսելու Աստծուն լսելու Աստծո խոսքը մասնակցելու եկեղեցիներին բոլոր նրանք որոնք մատերի արանքով էին նայում եկեղեցու ծառայություններին հավատացյալներին բազմաթիվ պիտակներ կպցնելով Աստծո ժողովրդի վրա այդ պտուղները շատ սիրուն Տերը իրանց համար հա այս Տերը այդ ամենին բերելու է եկեղեցիները աշխարհի տարբեր եկեղեցիները ես հավատում եմ տարբեր եկեղեցիները Կարանտինից հետո, այս 40 օրերից հետո լցվելու են մարդկանցով։ Այսօր մարդիկ մի բան հասկացան, չէ, ինչ որ մի բանը այնպես չի աշխարհում։ Ինչ որ մի բանը գնում է դեպի վատի, լավ կլինի ես իմ սիրտը հանձնեմ Աստծուն։ Լավ կլինի, քանի դեռ ոչ մի բան չի պատահել ինձ հետ, ես ապահովեմ իմ հավիտենական կյանքը։ Քանի դեռ ոչ մի բան չի պատահել իմ հոգու հետ, այն հանձնեմ Տեր Հիսուսին։ Ամեն, որ ինչ էլ որ լինի աշխարհում, ես գիտեմ, որ ես մեկ ակնթարթում կհայտնվեմ նրա փառքի մեջ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եվ այսպեսով, եթե գրված է արհավիրք համաշխարհային մասշտաբով, ապա մյուս շքանշանի մյուս 30 գրված է պտուղներ արքայությունում արհավիրքներից։
Հալելույա Փառք Տիրոջը։ Ահա դրական կողմերը, որ ես այսօր ուզեցա ձեզ ցույց տամ, սակայն դեռ սպասիր, որովհետև գոյություն ունի այսպիսի մի օրենք ֆիզիկայի, պայթունի ալիքների ազդեցություն, էֆեկտ պայթունի ալիքների։ Հիմա ինչ որ այստեղ կատարվավ աշխարհում, դա եղավ պայթուն։ Այդ պայթունը ալիքներ է տվել, ճիշտ է։ Հիմա այդ ալիքների էֆեկտը պետք է անպայման տեսնենք։ Միգուցե այս ամենը արվեց նրա համար, սա նպատակ չի արվել։ Արվեց նրա համար, որ կամաց արդյոք այս ամեն ինչը չի տանում նրան, որ կամաց ասեն, որ գիտեք, նկատեք էլ կորոնավիրուսից այդքան չեն խոսում, որքան հիմա երկրորդ էտապն է բարձրացել եւ մարդիկ տեսնում եք, բոլոր լրատվական միջոցներով գրում են, մեկը մյուսին շեյր անում Facebook-ով եւ այլն, ասելով հələ մի հատ նայեք ինչեր են ասում չիպերի մասին, միկրոչիպերի մասին։ Արդյոք այս ամենը նրա համար չարվեց, որ հետո վերջում ասեին ժողովրդին, գիտեք, մենք հայտնաբերեցինք, որ ոչ մի տեսակի ուրեմն դեղամիջոց չի ազդում նման տեսակի համաճարակների վրա, բայց հայտնաբերեցինք, որ միկրոչիպերը կարող են դա այնպիսի մետաղի դու ինչ գիտես։ Ասելու են դու էլ հավատալու ես։ Այնպիսի մետաղից է պատրաստած, որ ցանկացած տեսակի վարակ ոչնչացնելու է քո մարմնում եւ մարդիկ ասել են փառք Աստծո որ դուք գտաք այս միկրոչիպերը եւ միլիոնավորները ու միլիարդավորները այդ չիպերը վերցնելու են այսօր դրա մասին չենք խոսում ինչ գիտես արդյոք այս ամենը չարվեց նրա համար որ ինչ որ նոր տեսակի վակցինաներ ամբողջ աշխարհում եք արտադրեն Ուֆայում մի տեսակի դեղ են արտադրում, որ գիշեր ու ցերեկ դեղագործական այդ ֆիրման չի դադարում ոչ քնելուց, ոչ աշխատողներն են քնում, ոչ բան, մեկը մյուսի հետևից, հա, հանձնում են իրանց սմենները, հատուկ դեղեր են արտադրում, իրանք գտել են, որ իրանք կորոնավիրուսի դեմ արդեն դեղ են գտել եւ սպասարկ պահանջը այնքան մեծ է, որ սպասարկման համար գիշեր ու ցերեկ է պետք աշխատել։ Մեկ ուրիշ երկիր, մեկ ուրիշ վակցինա է հանելու, ասելու է Գիտեք, մեր ավելի ուժեղ է քան են Ուֆայի հանածը։ Հետո միգուցե այստեղ հանեն ինչ-որ մի վակցինա ասեն, մերը Եվրոպայից ավելի ուժեղ է եւ այդ վակցինաները ստիպելու են ժողովուրդը անպայման ստանա։ Լավ։ Ուրեմն Ինչ եմ ուզում ասեմ, հաջորդ 5 շաբթի օրը ես խոսելու եմ պայթունի ալիքների ազդեցության մասին, պայթունի ալիքների էֆեկտի մասին։ Բաներ, որոնք մեզ արդեն այսօր էլ ավելի արդիական են լսելու ու կարևոր, քան արդեն ինչ տեղի ունեցավ այս անցած շաբաթների մեջ։ Շատ լավ, սիրելի Աստծո ժողովուրդ, մինչև մենք կանցնենք մեր աղոթքին, լավ, ես մի երաժշտություն պատրաստեմ, մինչև կանցնենք մեր աղոթքին, ուզում եմ հայտարարության կարգով բոլորինց դիտողներին, ովքեր հիմա on-line դիտում են ինձ, ասեմ, որ Կիրակի օրը ժամը 12:30, ինչպես սովորական մեր ծառայության օրերին եւ ժամին, ունենալու ենք զատկի ծառայությունը Ես անպայման արդեն ինձ պատրաստել եմ խոսք, որով կիսվելու եմ ձեզ հետ, մենք ունենալու ենք երկրպագություն, ունենալու ենք անպայման վերջում բոլոր ընտանիքի անդամները իրար հետ անպայման վեր են կենալու, օրհնելու են Տեր Հիսուս Քրիստոսի փառավոր հարությունը, որ նա մեզ դարձրեց սերմեր, որ ոչ մի հիվանդություն, ոչ մի անեծք, ոչ մի չարիք չի կարող մեզ այլևս իր թագավորությունը ունենալ։ Ինչու՞, որովհետև մի անգամ մեր կյանքի մի օրերից մեկը, երբ մեզ վկայեցին, երբ մեզ ինչ-որ մեկը ավետարանեց, մենք մեր սիրտը հանձնեցինք Աստծուն եւ այդ օրվանից արքայության հպատակներ ամեն եւ մենք այն ժողովուրդն ենք որի Տերը Աստված է եւ մենք հավատում ենք Աստծո խոսքին ամեն մեր աչքերը Դավիթի պես ասած հառացա դեպի վերև դեպի երկինք ամեն մենք գիտենք ով է մեր Տերը մենք գիտենք մեր Տիրոջ կարողությունն ու զորությունը ամեն ուզում եմ ասել որ ձեզ բոլորին բաժանվելու է նաեւ հաղորդությունը կպատրաստվի կբաժանվի բոլոր ընտանիքներին մենք հատուկ ծառայություն կունենանք շաբաթ օրը ծառայությունը այս ուրեմն ինչ կանի կբերի բոլորիդ տներում կբաժանի հաղորդություն եւ արդյունքում ինչ տեղի կունենա Կիրակի օրը դու կունենաս հաղորդություն դու կվերցնես հաղորդություն կունենաս աղոթք կլսես պատգամ կունենաս երկրպագություն եւ ով ասաց որ եկեղեցիները փակված են ով ասաց եկեղեցին հասցե չէ շենք չէ քարի շենք չէ փայտի շենք չէ եկեղեցին ոչ այլ ինչ է այլ կենթանի Աստծո որդիների կենթանի քարերի հավաքատեղ ամեն մենք հոգով միաբանության մեջ ենք մենք բոլորս իրար հետ կլինենք Կիրակի օրը լավ եւ միասին կնշենք զատիկը լավ Հիսուս Քրիստոսի փառավոր հաղթական հարությունը մեղքի եւ մահվան վրա լավ իսկ հիմա ես կուզեմ որ
Ինչպես միշտ, երբ մեր ծառայությունը վերջանում է, եկեք խոնարհենք մեր գլուխները եւ աղոթենք եւ ասենք Տեր, շնորհակալ ենք, որ վախի փոխարեն մեզ տվել ես։ Աստվածաշունչը ասում է Տիմոթեոսի թղթում, միթե Աստված ձեզ տվել է երկչոտության վախի հոգի, նա ձեզ տվել է ողջամտության հոգի, զորության հոգի, ամեն։ Ինչ գործ ունի Աստծո ժողովրդի կյանքում թագավորի վախը, երբ մեր մեջ ապրում է Աստծո հոգին։ Ամեն։ Հալելույա, փառքի Տիրոջը։ Ամեն։ Եվ այս ամեն բաների մեջ մենք ավելին ենք, քան հաղթողը։ Եթե Աստված մեզ հետ է, ասում էր Պողոսը Հռոմեացիներից թղթում, ապա ով է մեզ դեմ։ Ամեն։ Ուրեմն սպասիր 40 օրերը վերջանում են, խաղողի, նուրի եւ թզի ժամանակներն են սկսում։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, հիշեցման կարգով ուզում եմ ձեզ ասեմ, երբ մենք տարվա սկզբին ծոմապահություն վերցրեցինք 7 օրյա, հիշում եք, ծոմապահության վերջում Օվսիայի մարգարեության թղթով Տերը խոսեց մարգարեությունով խոսեց մեզ հետ, որտեղ ասեց. այս տարի ինչ եմ բերելու ձեզի, բերելու եմ խաղող, բերելու եմ ձեզի գինի, բերելու եմ ձեզ ցորեն եւ բերելու եմ ձեզ յուղ։ Ահա Փեսան դուրս է եկել, գալիս է, թող հարցն էլ իր տեղից դուրս գա Փեսային դիմավորի։ Չգիտես ինչու, կարծես թե այսօր ես այդ բառերը ելից գրքի 3-րդ գլխում լսեցի. ես իջել եմ, ես եկել եմ, ես իմ ժողովրդի մեջ եմ, որ փրկեմ նրանց։ Մի կերպ եմ նստած դիմանում ստե։ Մի կերպ եմ նստած, գիտեմ որ on-line ծառայությունը ամոթ է, որ գոռամ եւ աղաղակեմ, փառք Տեր Հիսուս։ Հալելույա, բայց ներսովս գոռում եմ, ներսովս աղաղակում եմ, ես իջել եմ, ես եկել եմ արդեն։ Հալելույա, քաջացիր եւ զորացիր իմ եղբայրս եւ քույրս։ Թող մի կարգին վիճակի, կարգավիճակի մեջ ընկնի քո հավատքը, մինչեւ կմիանանք բոլորս իրար։ Լավ, իմացիր նա եկել է, նա իջել է, նա ավելի մոտ է քեզ, քան երբևիցե։ Նա ավելի մոտ է քեզ, քան երեք էր մոտ, քան առաջի օրն է մոտ։ Ամեն։ Նա եկել է, որ քեզ քո եսեմում պաշտպանի։ Նա եկել է եւ ասելու. «Սատակիչը կորոնավիրուս անունով կանցնի քո դրան առաջից, չի կարող քեզ հարվածել»։ Ինչու՞, որովհետեւ քո դրանտիկին սրտի ցողված է Քրիստոսի արյունը։ Միակ բանը, որ սատանան չի կարողանում հախից գալ եւ հաղթահարել, դա Քրիստոսի արյունն է։ Փառք Հիսուսի, գրի ամեն, հալելույա։ Արի աղոթենք, լավ։ Ուրեմն սպասեք, հաղորդությունը կբաժանեմ բոլորիդ տներում, բոլորս միասին Կիրակի օրը, հավաքույթի վերջում, ծառայության վերջում իրար հետ հաղորդություն կվերցնենք։ Եվ ինչա մեզ մնում պակաս, ոչինչ։ Ամեն, մենք անպայման կտոնենք զատիկը, որից հետո ավարտելուց հետո դուք կարող եք ձեր ընտանիքի հետ ճաշել զատկի ճաշը։ Ամեն, փառք Տիրոջը։ Հալելույա, եկեք աղոթենք։ Հալելույա, փառք Տիրոջը։ Եկեք աղոթենք։ Ոչ մի բանից մի վախեցի։ Հալելույա։ Հալելույա, լարամասե։ Դելամակարասադի։ Հալելույա, սակրամասանդարեբիս։ Հալելույա, փառքեստե, փառքեստե։ Հալելույա, հալելույա, փառքեստե։ Ուզում եմ որ պատրաստվես աղոթելու, լավ։ Ուզում եմ որ ոչ մեկին չնայես։ Ստեղ ինձ էլ մի նայի։ Մնա աղոթքի մեջ։ Խոսիր պտղի մասին Տիրոջ հետ, խոսիր խաղողի մասին, խոսիր թզի մասին, խոսիր նռենու մասին, խոսիր որ կորոնավիրուսը պիտի դառնա մղեղ քեզ համար։ Մի վախեցիր այդ հսկաներից։ Հալելույա։ Այդ հսկաների հետևում Տիրոջ զորությունը կա նրան ներքև իջացնելու համար։ Պարզ է։ Հալելույա։ Հալելույա, փառք Տեր։ Հալելույա, փառք Տեր։ Երկնային Հայր, մենք այնքան շնորհակալ ենք այս հրաշալի միջոցի համար, Տեր։ Ցանկացած ժամանակներում, ցանկացած իրավիճակների մեջ, Տեր, դու ունես ելք մեզ համար, ելք բոլոր հավատացողների համար, բոլոր նրանց համար, ում հայացքը առաստված դեպի քեզ, Տեր։ Մենք շնորհակալ ենք, Տեր, իրականում այսօր կրկին անգամ փառք ենք տալիս քեզ Աստվածաշունչ Մատթեոսի համար, այս զորավոր, այս քանչելի, այս անսուտ խոսքի համար, Տեր, խոսք, որը այսօր գերագույն ձևով անցել է իր ապացույցները ցույց տալու, Տեր։ Գրվել է մի ժամանակ,
ապացուցվում է մի ուրիշ ժամանակների մեջ։ Փառք ես Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգու մխիթարության համար։ Շնորհակալ ենք քեզանից Հայր Աստված քո մեծ սիրո համար։ Շնորհակալ ենք քեզանից Որդի Աստված քո մեծ շնորհքի համար, որով փրկված ենք եւ քո թափած արյան շնորհիվ, որ կատարվել է մեր կյանքում մեր զատիկը, որ դու մեզ հանել ես մեղքից, գերության տնից, այս աշխարհից, ներել ես մեր մեղքերը, քանդել ես ամեն տեսակի անօրենության կապանքներ, ամեն լուծ եւ ամեն բեռ վերցրել ես մեզ վրայից, անեծքը քանդել ես մեր կյանքում։ Փառք ես Տեր Հիսուս, հալելույա։ Եվ մենք այսօր Տեր շտկում ենք, ճիշտ ինչպես Հոբին ասացիր, մի հատ վեր կաց, մի հատ գոտե պնդվիր, տեսով եք ես այդ խոսում, այնպես էլ այսօր մենք, որոշները որ վախից ընկել են մոխրի վրա, որոշները որ վախից միգուցե կծկվել են Տեր Հիսուս, մենք այսօր աղոթում ենք բոլորս Տեր, ով ինչպես կարողանում է, մոտենում այսօր քեզ եւ աղոթում ենք Տեր Հիսուս, հենց այդ հոխի մեջից, այդ մոխրի մեջից բարձրանալով Տեր Հիսուս, ձգելով մեր գոտիները, նայում ենք քեզ եւ ասում ենք, մենք հրաժարվում ենք ամեն վախերից, մենք հրաժարվում ենք ամեն տեսակի նեգատիվ ամեն նեգատիվ ներգործություններից եւ նեգատիվ խոսքերից մենք հավատում ենք, որ 40 օրը մոտենում է ավարտին Տեր եւ մենք անպայման դուրս կգանք, որովհետեւ դուրս են գալու ճաշակելու խաղողը, թուզը եւ նուրը։ Մենք հավատում ենք Տեր, որ այս արհավիրքներից, այս գլոբալ համաշխարհային այս համաճարակից վարակից հետո անպայման քո արքայությունում լինելու են պտուղներ Տեր Հիսուս։ Մենք ասում ենք ոչ վախին եւ ասում ենք այո պտուղներին։ Մենք հավատում ենք Տեր, որ այս բոլոր ծառայությունները ինչ որ մի ձև անպայման իրենց դրական արդյունքն ու եւ պտուղն են բերելու բոլոր նրանց, ովքեր լսում են, ընդունում են, ովքեր ասում են իրենց տներից, իրենց բնակարաններից այո եւ ամեն քեզ Տեր, որովհետեւ բոլոր խոստումները քո մեջ այո եւ ամեն են Տեր։ Դու անսուտ Աստված ես, որին մենք Տեր ապավինում ենք, որի խոսքին մենք խիստ հավատում ենք Տեր։ Հալելույա, այս աշխարհում կան շատ ձայներ Տեր, բայց մենք հավատում ենք քո խոսքին, հավատում ենք Տեր ու սովորենք լսելու միայն քո ձայնը Տեր։ Փառք ես Տեր Հիսուս։ Շնորհակալ եմ իմ բոլոր եղբայրների եւ քույրերի համար։ Շնորհակալ եմ քո եկեղեցիների համար։ Ես աղոթում եմ բոլոր հովիվների համար Տեր։ Փառք Աստծուն իմ եղբայրների եւ քույրերի համար, բոլոր ծառայողների համար Տեր, որոնք ոչինչ չեն խնայում այսօր Տեր, ժողովրդին քաջարերելու, մխիթարելու, կերակրելու համար։ Այդ իսկ պատճառով աղոթում եմ բոլոր եղբայրներիս, բոլոր սպասավորներին, բոլոր ծառայողներին խիստ օրհնես Տեր։ Քո օրհնության առատությունով Տեր, քո զորությունով Տեր, ամեն մեկին տաս նոր յուղ, թարմ յուղ, նոր օծություն, նոր խոսք, նոր հայտնություն Տեր։ Հալելույա, շնորհակալ եմ Տեր, որ քո խոսքը Տեր, որ այս ծառայությունները շատ-շատերի համար հանդիսանում են Տեր, մխիթարության աղբյուր Տեր։ Հալելույա, փառք ես Տեր, մխիթարության աղբյուր, քաջալերանքի խոսքեր Տեր, որոնք կարգավորում են, բժշկում են ու զորացնում են մեզ Տեր։ Ողջ փառքն ու պատիվը քեզ լինի Տեր, անկախ ամեն իրավիճակներից հայտարարված մնատանը, կորոնավիրուս կամ կարանտին եւ այլն, այս ամենի մեջ մենք տեսնում ենք լուսավոր կետ, այս ամենի մեջ մենք հավատում ենք, որ հաջորդ օրը արևը այլ ձև է փայլելու, մենք հավատում ենք, որ քո ժողովուրդը, նրա ապրելը, կերակրվելը, նրա հետագա առաջ գնալը, դա քո պատվի խնդիրն է Տեր, դա քո պատվի հարցն է։ Փառք ու պատիվ լինի Հորի որդուն եւ Սուրբ Հոգուն այսօր եւ միշտ հավիտյանս հավիտենից եւ բոլորն ասացին ամեն։ Փառք Տիրոջը, սիրելի եղբայրներ եւ քույրեր, իրականում միակ բանը որ շատ ինձ նեղում է դա այն է որ կարոտել եմ ձեզ, բայց խնդիր չէ։ Մեր եկեղեցին, չգիտեմ որ եկեղեցիները ոնց, բայց մեր եկեղեցին ծնվել է, կրկնում եմ, on-line ծառայությունով, դա մեր ծառայություններից առաջին հենց տեսանյութում ես ասացի, ծնվել է on-line ծառայությունից, ծնվել է Skype-ի ծառայությունից, այնպես որ մենք տարիներով անցկացրել ենք այսպիսի ծառայություն, որից հետո Աստված փոխեց օրերը, եղանակները, դիրքերը, ամեն ինչ, ձևերը, հետո մենք ունեցանք կենթանի ծառայություններ, այնպես որ այսպես միշտ չի մնա։ Այո, այն ինչ որ կատարվում է, դա ունի նաև մյուս երեսը։ Եկեք նայենք այն երեսը, որը գրում է Տերը։ Լավ, Տերը օրհնի ձեզ, չեմ ուզում շատ ավելի զբաղեցնել ձեզ, գնացեք այս խոսքի վրա խորհեք, չմոռանաք կարդալ այս օրերին ավետարանիչների այն գրվածները, այն մասերը, որոնք վերաբերվում են Քրիստոսի խաչելությանը, վերաբերվում են Գեթսեմանի այգում, նրա վերջին աղոթքին, որոնք վերաբերվում են նրա հարությունից հետո կատարված դեպքերին, սրանք շատ կարևոր են, որ այս օրերին անպայման դու կարդաս, որովհետև բաց
թող բաց լինի քո հոգին, որ Սուրբ Հոգին անպայման ինչ-որ մի լավ հայտնություն անձամ քեզ ատալու, կարդա առաջին զատիկը, որ տեղի ունեցավ Եգիպտոսում ելից գրքից, կարդա ուսումնասիրիր, սերտիր Աստծո խոսքը, ընտանիքիդ հետ միասին ունեցիր աղոթք եւ սպասիր Տիրոջը, լավ, վախերի փոխարեն պատող։ Ամեն։ Եղերորդ նվաստեր Հիսուսի անունով կհանդիպենք Կիրակի օրը ժամը 12:30-ին ցերեկը զատկի ծառայության համար։ Լավ, եղերորդ նված Տեր օրհնի ձեզ։